Սամսխե Ջավախեթի պետական համալսարանի աշխատակիցների մոտ հաստատվել է կորոնավիրուսը։ Այսօրվանից դասերը հեռակակարգով կանցկացվեն համալսարանի երկու մասնաշենքերում։ Արձակուրդների ավարտից հետո որոշում կկայացվի մայիսի 13-ին համաձայնեցված կրթության նախարարության հետ։ Վարակված անձը 3 ջերմություն ուներ, այսօր հետազոտություն էր անցել, պարզվել էր, որ դրա կան է։ Նա շարունակում է բուժումը տանը և իրեն լավ է զգում, ասաց համալսարանի ռեկտոր Մակա Բերիձեն։ Սամսխե Ջավախեթի պետական համալսարանում ուսումնական գործընթացը վերսկսվեց մարտի 1-ին, հետևաբար դասախոսությունների և սեմինարների մի մասն անցկացվեց հեռակա, իսկ մի մասը լսարաններում։